Այսօր տարածաշրջանում տեղի ունենում այսքան վտանգավոր իրադարձություններ, պատերազմ, սա մեր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնում աշխատող մարդ է։ Հել էլ գնացել է ներկուսակցական քարոզարշավի։ Այս մարդը այստեղ կուկուրուզ ուտող Հայաստանի Հանրապետության Նիկոլ Փաշինյանը, որը աշխատում է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Սա էլ նորից պերաշկի ուտող մարդ Նիկոլ Փաշինյան, որը աշխատում է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ես որ այս լուսանկարները տեսա, գիտեք ինչ մտածեցի, որ շատ լավ վերադառնում են իրենց նախկին դիրքերին։ Իրենք նախկինում էլ են եղել այս կարգավիճակում, հիմա ոչ մի հատ էլ անվտանգության համակարգերում չկան, պատասխանատու են Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի համար, բայց տեսնում ենք վիճակը ինչ է այսօր Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի։ Եվ դրա համար շատ լավ ամեն ինչ իր տեղը գտնում է։ Եվ որ սենց նայում ես լուսանկարները, ինձ թվում է նաև ինստինկտային ձևով նրանք գնում են վերադառնան իրենց նախկինի այն կարգավիճակին, որ միշտ եղել են։ Երևի այտենց շատ ձգում է։